Չինական հորոսկոպը բացահայտում է, թե որ 4 կենդանակերպի նշանները հատկապես բախտավոր կլինեն նոյեմբերի առաջին շաբաթում։ Չինական հորոսկոպի 4 կենդանակերպի նշաններ կհայտնվեն տիեզերքի բարեհաճության մեջ։ Մենք ուսումնասիրել ենք չինական հորոսկոպը եւ պարզել, թե 12 կենդանակերպից որոնք կվայելեն առասպելական բախտ, մինչդեռ մնացածը պարզապես ստիպված կլինեն սպասել մյուսների բախտին։ Ցուլեր։ Ցուլի տարում ծնվածներ։ Շունչ քաշեք եւ վստահեք հոսքին։ Չինական կենդանակերպի համաձայն ցուլի տարում ծնված մարդիկ սովորեն ամեն ինչ վերահսկել եւ տարիներ առաջ պլանավորել։ Բայց նոյեմբերի առաջին շաբաթը հաճելի անակնկալ կբերի։ Կարող եք հանգստանալ։ Ամեն ինչ կսկսի զարգանալ ըստ պլանի, առանց մշտական միջամտության եւ միկրոկառավարման։ Չինական կենդանակերպի նշանի ցլի տակ ծնվածների համար աստղերը խորհուրդ են տալիս պարզապես ապրել, խորը շնչել եւ վստահել կատարվողին։ Բախտը ձեր կողմից է, այնպես որ մի անհանգստացեք եւ մի վերահսկեք յուրաքանչյուր մանրուք։ Թող լավագույնը բնականաբար տեղի ունենա եւ պարզապես վայելեք գործընթացը։ Շնորհակալություն հայտնեք տիեզերքին այն ամենի համար, ինչ արդեն ունեք կյանքում եւ լավատեսորեն նայեք առաջ։ Բախտը որոշել է փայփայել ցլի տարում ծնվածներին, այնպես որ մի մերժեք նրա նվերները, քանի որ հակված եք չափազանց բարդացնել իրերը։ Նոյեմբերի առաջին շաբաթը այն ժամանակն է, երբ կարող եք թույլ տալ ինքներդ ձեզ կատարյալ չլինել եւ աշխարհի բեռը չկրել ձեր ուսերին։ Թողեք վերահսկողությունը առնվազն 7 օրով եւ կտեսնեք, որ կյանքը գիտի թե ինչպես հոգտանել ձեր մասին։ Աշխատանքը կհոսի սահուն, ֆինանսական խնդիրները կլուծվեն ինքնուրույն եւ ձեր անձնական կյանքում կգա երկար սպասված ներդաշնակությունը։ Օձեր։ Օձի տարում ծնվածների համար նուրբ զգացմունքները ձեզ ճիշտ ուղու վրա են առաջնորդում։ Չինական հորոսկոպի համաձայն օձի տարում ծնվածների համար նոյեմբերի առաջին շաբաթը կբերի հատկապես սուր ընկալման զգացողություն։ 2025 թվականի իսկապես ձեր տարին է, քանի որ այն ընկնում է կանաչ փայտե օձի նշանի տակ։ Նուրբ զգացողությունները եւ ներքին ձայնը կուղեկցի օձին չինական կենդանակերպի նշանի տակ ծնվածներին։ Ոչինչ աննկատ չի մնա, նույնիսկ այն, ինչ թաքնված էր ստվերում։ Այս չինական կենդանակերպի նշանի տակ ծնվածների լռությունը ավելի խորը կլինի, քան խոսքերը, եւ նրանց ինտուիցիան կբարձրանա մինչեւ ծայրահեղություն։ Օձերը միշտ առանձնացել են իրենց իմաստությամբ եւ իրերի էությունը տեսնելու ունակությամբ, բայց նոյեմբերի առաջին շաբաթում այս հատկությունները զգալիորեն կբարելավվեն։ Դուք կզգաք մարդկանց խորությամբ նկատելով զրույցների եւ իրավիճակների ամենափոքր նրբությունները։ Վստահեք ձեր բնազդներին, նույնիսկ եթե տրամաբանությունը այլ բան է թելադրում։ Նոյեմբերի առաջին շաբաթը այն ժամանակն է, երբ օձի տարում ծնվածները բախտավոր են հոգեբանության, հետազոտության, ստեղծագործականության եւ հոգեվոր պրակտիկայի հետ կապված ամեն ինչում։ Օգտագործեք այս պարգևը ձեր օգտին եւ մի չափազանցրեք այն, թող գործողությունները ավելի բարձր խոսեն, քան խոսքերը։ Սա ձեր լավագույն ժամն է, երբ կարող եք շահավետ գործարք կնքել, գտնել երկարատև խնդրի լուծում կամ հանդիպել մեկի հետ, ով կփոխի ձեր կյանքը։ Աքաղաղներ։ Աքաղաղի տարում ծնվածները։ Ներսից եկող լույսը գրավում է մարդկանց։ Չինական կենդանակերպի համաձայն աքաղաղի տարում ծնված մարդիկ նոյեմբերի առաջին շաբաթվա ընթացքում բառացիորեն կփայլեն ներսից։ Այս արևելյան կենդանակերպի նշանի ներկայացուցիչները կճառագեն այնպիսի էներգիա, որ մյուսները կձգվեն դեպի նրանց, ինչպես ցեցը բոցին։ Մի թաքնվեք կամ մի խուսափեք ձեր խարիզմայից։ Սա այն պահն է, երբ աքաղաղի տարում ծնվածները կարող են հայտարարություն անել։ Մարդիկ կզգան հատուկ աուրան եւ կցանկանան լինել ձեր կողքին։ Աքաղաղի չինական կենդանակերպի նշանով ծնվածները կարող են ակնկալել հիանալի կապեր, իրենց տաղանդների ճանաչում եւ ոգեշնչում, որը կտևի ողջ հաջորդ ամիս։ Աքաղաղները սիրում են ուշադրության կենտրոնում լինել, բայց երբեմն ամաչում են ցույց տալ իրենց իրական անհատականությունը։ Նոյեմբերի առաջին շաբաթը համեստության ժամանակ չէ։ Համարձակորեն առաջ գնացեք, առաջարկեք ձեր գաղափարները եւ հանդիպեք հետաքրքիր մարդկանց։ Սա նոր կենսունակ գլխի սկիզբ է չինական օրացույցի համաձայն աքաղաղի տարում ծնվածների կյանքում։ Պարզապես հիշեք, որ պետք է կիսվեք ձեր լույսով ուրիշների հետ։ Որքան շատ տաք, այնքան կստանաք դրա դիմաց։ Հիմա իդեալական ժամանակ է հարցազրույցների, շնորհանդեսների, հրապարակային ելույթների եւ ռոմանտիկ հանդիպումների համար։ Տիեզերքը բացում է բոլոր դռները ձեզ համար։ Կապիկներ։
կապիկի տարում ծնվածները ճակատագրի հետ խաղալով եւ կայծակնային արագարձագանքներով։ Չինական կապիկի կենդանակերպի նշանի տակ ծնվածների համար նոյեմբերի առաջին շաբաթը իսկական տոնակատարություն կլինի։ Այս օրը լի կլինի ճակատագրի խաղերով, որտեղ անսպասելի իրավիճակները կպահանջեն կայծակնային արագարձագանքներ եւ հնարամտություն։ Չինական կապիկի կենդանակերպի նշանի տակ ծնվածների յուրաքանչյուր քայլը կլինի օդով նկարված վարպետի նկարի նման։ Կապիկները սիրում են քաոսը եւ անկանխատեսելիությունը, ուստի այս շաբաթը նրանց համար իսկական դրախտ կլինի։ Պատրաստ եղեք իրադարձությունների, հանկարծակի շրջադարձերի, անսպասելի հանդիպումների եւ անակնկալների ամեն քայլափոխի։ Հիշեք պահպանել ձեր մտքի ներկայությունը եւ հումորի զգացումը։ Այս շաբաթը չինական կապիկի կենդանակերպի նշանի տակ ծնվածներին կսովորեցնի համատեղել իրենց բնական հնարամտությունը հանգիստ հանգստության հետ։ Սակայն հենց այս թվացյալ անհամատեղելի հատկանիշներն են, որոնք կհանգեցնեն հաջողության։ Մի փորձեք վերահսկել եւ պլանավորել ամեն ինչ, պարզապես իմպրովիզացրեք։ Այս արևելյան կենդանակերպի նշանի տակ ծնված մարդկանց նոյեմբերի առաջին շաբաթվա ընթացքում ցանկացած հանգամանքին անմիջապես հարմարվելու ունակությունը մրցակցության մեջ կդնի մյուս բոլոր կենդանակերպի նշանների հետ։ Կարող եք ակնկալել ֆինանսական մուտքեր անսպասելի աղբյուրներից, հետաքրքիր աշխատանքային առաջարկներ եւ արկածներ, որոնք կբերեն ոչ միայն ադրենալին, այլև իրական օգուտներ։ Չինական կենդանակերպի մյուս նշանները ստիպված կլինեն սպասել, բայց առնետի, վագրի, նապաստակի, վիշապի, ձիու, այծի, շան եւ խոզի տարիների ծնվածների համար 2025 թվականի նոյեմբերի առաջին շաբաթը շատ հաջողություն չի բերի։ Սա չի նշանակում, որ այն վատ կլինի, պարզապես չեզոք կլինի։ Աստղերը խորհուրդ են տալիս այս կենդանակերպի նշաններին կենտրոնանալ ընթացիկ գործերի վրա, խուսափել նոր կամ մեծ բան սկսելուց եւ հանգիստ սպասել ուրիշների հաջողակ շարքերին։ Ձեր ժամանակը կգա ավելի ուշ։ 2025 թվականի նոյեմբերի առաջին շաբաթը կարևոր կլինի 4 հաջողակ նշանների համար՝ ցուլ, օձ, աքաղաղ եւ կապիկ։ Հետևեք չինական աստղագուշակի խորհուրդներին եւ օգտագործեք շաբաթվա էներգիան ձեր օգտին։ Եվ եթե ձեր նշանը չի ընդգրկվել հաջողակների ցուցակում, մի անհանգստացեք։ Արևելյան կենդանակերպի յուրաքանչյուր կենդանի կունենա իր փառքի պահը։